Արդեն ամփոփում ենք փետրվարի 6-ը օրվա գլխավոր թողարկումն է երկրին այսօրի։ Այսօր ուշադրության կենտրոնում ազգային ժողովն էր, որը արտահերտ նիստ էր գումարել օրակարգ բերելով նախագծեր, որոնց նպատակը սահմանադրական դատարանի նախագահ Հրաչյա Թոմասյանի եւ ՍԴ դատավորների պաշտոնավարումը դադարեցնելն է։ Մի քանի ժամ տևած քննարկումների ավարտին վարչապետն է գնացել ազգային ժողովը եւ ծավալուն ելույթ ունեցել, մանրամասնորեն կրկին անդրադարձել սահմանադրական դատարանի մի քանի անդամների դիազորությունների դադարեցման հիմնավորումներին, որ սահմանադրական դատարանն ըստ իրենց եղել է ընտրակերտիկների իշխանության բռնազավթման համար տանիք 1996 թվականից սկսած, որ 2018-ին Հրաչյա Թոմասյանին խորհրդարանը մի քանի օր ավելի վաղ է ընտրել սահմանադրական դատարանի նախագահ, որպեսզի Թոմասյանը կարողանա արհեստականորեն մինչև 2037 թվականը պաշտոնավարել, քանի որ մի քանի օրից սահմանադրական նոր կարգավորումներն էին ուժի մեջ մտնելու եւ նրա լիազորությունների ժամկետը կրճատվելու էր։ Նիկոլ Փաշինյանը շեշտել է, սահմանադրական դատարանն այժմ միակ ինստիտուտն է Հայաստանում, որն ունի անսահմանափակ լիազորություններ, որոնք որևէ այլ մարմին չի կարող վերահսկել եւ հավասարակշռել, իսկ դատարանն ընդհակառակը կարող է խոչընդոտել ցանկացած բարեփոխման։ Վարչապետը հայտարարել է, հարցը կդրվի հանրակրվեի եւ ընդունվելուց հետո կառավարությունը, նախագահն ու դատավորների ընդհանուր ժողովը հերթականությամբ կառաջադրեն սահմանադրական դատարանի անդամների տեխնացումներ, նրանց կընտրի խորհրդարանը, որից հետո ՍԴ-ի նոր կազմը դատարանի նոր նախագահ կընտրի եւ կունենանք այնպիսի դատարան, որը վարչապետի համոզմամբ որևէ քաղաքական ուժի կրնկի տակ չի լինի։ Սահմանադրական դատարանի հարգելի անդամներ, դուք կարող եք հրաժարական ներկայացնել մինչև Հանրապետության նախագահի կողմից տվյալ որոշման ստորագրումը եւ դրանով մեծ ծառայություն մատուցած կլինեք Հայաստանի Հանրապետությանը եւ նրա ժողովրդին։ Ասեմ նաեւ, որ պատրաստ եմ հանդիպել բոլորիդ հետ առանց բացառության, առանձին կամ բոլորով այս հարցը նրա մանրամասները քննարկելու համար։ Եթե դա ձեզ համար ընդունելի չէ, ուրեմն հարցը համոզված եմ կլուծի Հայաստանի ժողովուրդը, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացին, որովհետև սահմանադրությունն է ժողովրդի համար եւ ոչ թե ժողովուրդը սահմանադրության։ Ուզում եմ ընդգծել, որ հարակվեն դիտարկելու համար մենք պատրաստ ենք հրավիրել միջազգային ամենաառաջատար դիտորդական կազմակերպությունների, ովքեր կփորձեն իրավական կամ այլ խոչընդոտներ հարուցել ժողովրդի ազատ կամ արտահայտման առաջ, նրանք կարժանանան համարժեք հակահարվածի, որպես հակաժողովրդական, հակաժողովրդավարական եւ հակապետական ուժեր։ Իսկ նրանք, ովքեր կընդունեն ժողովրդի բարձրագույն իշխանությունը, ժողովրդի բարձրագույն իրավունքը, կդառնան Հայաստանի ապագան կերտող նվիրյալներ։ Վարչապետի հայտարարությանը հակադարձել է Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարը Էդմոն Մարուկյանը, հայտարարել է, որ վարչապետի այն մոտեցումը, թե իրենք են որոշելու, թե որ ուժերն են հակապետական եւ որոնք նվիրյալ, վատ հեռանկար ունի եւ իրենց որպես ընդդիմադիր քաղաքական ուժ թույլ չեն տալու, որ որևէ մեկն իրենց վրա մատ թափտա։ Պաստորեն, դուք եք որոշում ովքեր են հակապետական ուժերը ու ովքեր են ազգի նվիրյալները։ Մենք էս ուր ենք գնում, պարոն վարչապետ։ Դա սա ժողովրդավարություն է ձեր երազած։ Այո, այսինքն ձեր երազած ժողովրդավարությունը նա է, որ գործադիր իշխանության ղեկավարը կարող է հայտարարել ազգի ճշտամիներին եւ ազգի բարեկամներին, նվիրյալներին, բաներին, սկսած սրբեր կարգի, կարող է դավաճաններ կարգի, անիցիալներ կարգի, սատանաներ օրնի, բաներ, այսինքն սա ինչ քաղաքականություն է, պարոն վարչապետ։ Այս ժողովրդավարությունն է կոչվում։ Ժողովրդավարությունը համանափակված է այն մարդկանց իրավունքներով ու ազատություններով, ովքեր համաձայն չեն։ Եվ դրանք կարող են տարբեր նկատառումներով համաձայն չլինել։ Եվ քանի դեռ մենք այս պարլամենտում ենք, ոչ մի գործադիր իշխանության ղեկավար թույլ չենք տա մատ թափտա պարլամենտի վրա։ Դա իմացեք։ Հաջորդը, պարոն վարչապետ, իսկ եթե այդ ուժերը վերջին հաշվով ինչ-որ իրավական ճանապարհով համաձայն չլինով այդ հայրակվեի հետ, ասեն, որ պետքա գործողություններ անեք, ինչ եք անելու։ Այսինքն, այդ որ հայտարել եք ազգի ակապետական ուժեր, ինչ պետքա անեն։ Պետքա կան վառեն մեր մեքենաները, հարցակվեն մեր վրա, ինչ պետքա անեք դուք։ Ես էլ ասում եմ, որ ոչ ոք Հայաստանի Հանրապետության քաղաքացու
կապույտ անձնագրով մարդուն չի կարող հրճակել ազգի հակապետական ուժ, ոչ ոք, ուզում այն 90% ձայն ստանակ, ոչ ոք, մի մարդ էլ համաձայն չեղնի, այդ մարդու կողքը պատրաստեմ ես կանգնեմ, ու մենք կանգնեմ, և ոչ ոք չփորձվի այստեղ բան դարձնել, պալիտ բյուրո դարձնել, սա պալիտ բյուրո չի դառնալու, Սուպեր վարշապետական համակարգը փաստորեն մեր երազած համակարգն էր։ Սահմանադրական դատարանն էր, որ մեր երազածը չէր, այդ պետք է այդ փոխենք։ Էդմոն Մարուկյանի ելույթին էլ իշխող ուժից խորհրդարանի փոխոսնակ Ալեն Սիմոնյանն է արձագանքել։ Ձեզ սպառնացող չէիք կարող գտնեիք, հա, թե մի քիչ վտանգավոր էր այս տոնով և այս հռետորաբանությամբ նախորդ ազգային ժողովի դահլիճում խոսելը, բա ինչի տենց ելույթ չկար, պարոն Մարուկյան, ես ինչ ա եղել, հո բան չի փոխվել, կարող է երկրում հեղափոխություն ա եղել, նորեք նկատել, էդ ինչ խոսալու, ով ա ձեզ սպառնում, կամ ով պտի սպառնի, խոսքը գնում է Հայաստանի Հանրապետության ժողովրդի մասին, էդ դեմագոգիկ, էդ մի մարդու կողքին կետամ կկանգնեմ, Բախի չեկաք Հայաստանի Հանրապետության 100 հազարավոր մարդկանց կողքին կանգնեցիք։ Էդ ով էր էդ մի մարդը, կարող է ազգանունը Սայով ասկսվում, անունն էլ ասկսվում, Իտալական օպերայից վերցրած ձեր ծիծաղը, ես հասկանում եմ ուր է ուղված, և վստահ եմ, որ տարբեր քաղաքներում Իտալիայի դա կգնահատեն։ Ի վերջո իմ քալը խմբակցության ներկայացրած սահմանադրության մեջ փոփոխություն կատարելու նախագիծն արտահերտ նիստում առաջին ընթերցմամբ չի ընդունվել, ինչպես եւ հայտարարել է նախագծի հեղինակ իմ քալը Դաշինքի պատգամավոր Վահագն Հովակիմյան։ Նախագծին դեմ է քվեարկել 36 պատգամավոր, ձեռնպահ 87, այդտեղ կողմ կոճակնել ոչ ոք չի սեղմել։ Խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը հայտարարել է, որ համաձայն սահմանադրության 202-րդ հոդվածի 3-րդ մասի, եթե խորհրդարանը չի ընդունում սահմանադրական փոփոխության նախագիծը, պատգամավորների 3-5-րդի նախաձեռնությամբ այն ներկայացվում է հանրաքվեի։ Բազում իրավաբաններ ազգային ժողովից դուրս և ներս զգուշացնում են, որ այս ճանապարհը հակասում է սահմանադրությանը, սակայն իշխող խմբակցությունը գնացել է իր որոշման ուղով։ Լուսավոր Հայաստան խմբակցությունն էլ հայտարարել է, որ դեմ է քվեարկելու հանրաքվեի նախագծին։ Բարգավաճ Հայաստան խմբակցությունն էլ նախ վերցրել էր 20 րոպեանոց ընդմիջում, որից հետո հայտարարել է, որ չի մասնակցի քվեարկությանը։ Քվեարկության դրված նախագիծն էլ ընդունվել է 88 կողմ և 15 դեմ հարաբերակցությամբ։ Իսկ մինչ այս ամենն ականատես ենք խորհրդարանում ծավալված գործընթացին, որը բաղկացած է նախագծերի մշակմամբ, հետո ներկայացմամբ, հետո դրա չեղարկմամբ, վերախմբագրմամբ, նաև ազգային ժողովի խորհրդի նիստով։ Տեղի ունեցածում անփութության հետ քննել պետք չէ, դա մարտավարություն է, պնդում է խորհրդարանի փոխոսնակը։ Այդ ամենին անդրադառնում է Անահիտ Հովանիսյանը։ Իմ քայլական 37 պատգամավորին կարծես թե վերջապես հաջողվել էր գտնել սահմանադրական դատանում իշխանության մատնանշած ճգնաժամի հանգուցալուծման ճանապարհը։ 37-ը օրինագիծ էր հեղինակել, որով սահմանադրությունն էին փոխում մեկ նախադասությամբ։ Դադարեցնել մինչև 2015 թվականի փոփոխված սահմանադրության ուժի մեջ մտնելը նշանակված ՍԴ անդամների պաշտոնավարումը։ Այո, խոսքը Հրայր Թովմասյանի ու ՍԴ ևս 6 անդամի մասին է։ Ներկա կազմից կմնան միայն Վահե Գրիգորյանն ու Արման Դիլանյանը։ Բայց մեկ օրում մեծ աղմուկ բարձրացրած այս նախագիծը քննարկելու համար գումարված արտահերտ նիստը րոպեներ տևեց։ Նախաձեռնողը այսօր առավոտյան հետ է կանչել արտահերտ նիստի օրակարգում ընդգրկված նախագծերը։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ նիստի օրակարգում այլևս հարց չի մնացել, նիստը համարվում է փակված։ Տեխնիկական ցանկացած խնդիր ու մեկ ստորակետն էլ կարող էին նախագիծը հետ կանչելու պատճառ դառնալ, ասում էին իմ քայլականները, վստահ, որ բովանդակային էական խնդիրներ նախագծում չկան, թեև ոչ էականների մասին էլ տեղյակ չէին, կամ գուցե գիտեին, բայց չբարձրաձայնեցին։ Տեխնիկական խնդիրները կարող են վերաբերել, օրինակ, չգիտեմ, ժամկետին, ստորակետին, բութին, Հայաստանի Հանրապետության արտահերտության օգտագործմանը, թե ոչ։ Իսկ միգուցե նախորդային ԵԱՀԿ և ԵԽ անդամ երկրների դեսպանների հետ ԱԺ նախագահի հանդիպումներ պատճառը նախագիծը հետ կանչելու։ Իմ քայլականները քննարկման բուն օրակարգին ծանոթ չէին, բայց այս վարկածն էլ կարծես թե բացառեցին։ Որևիցե խնդրի մասին խոսակցություն չի եղել, խոսակցությունը եղել ստեղծված իրավիճակի մասին, մտքերի փոխանակությունը, չէ, մտքերի փոխանակությունը եղել։
Ինչու աղմկահարույց նախագծի տակ Իմ Քայլի իրավաբան պատգամավորները չեն ստորագրել, յուրաքանչյուրն իր բացատրությունն ունի, բայց վստահեցրին, պատճառն այն չէ, որ նախագծին դեմ են, կամ որ այն շատ այլ իրավաբանների նման հակասահմանադրական են համարում։ Ես Հայաստանի Հանրապետությունում չեմ գտնվել և հնարավորություն չունեի ֆիզիկապես միանալ նախագծին։ Մինչդեռ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարը համոզված է, քանի անգամ էլ նախագիծը հետ կանչեն ու շտկեն, միևնույն է, այն մնալու է հակասահմանադրական։ Էդմոն Մարուկյանը շարունակում է պնդել, ՍԴ-ի մարկա ճգնաժամը կեղծ օրակարգ է։ Հրայր, հերացի, նայեմ ես ինձ հրայր, գնա այ աղբեր, չես տենում ինչ են անում, գնա թող ես ժողովուրդը հանգիստ ապրի, ընտրական տեղամասեր եք տանում, մարդկանց ինչ անում։ Ավելի հանդարտ, պարոն Մարուկյան, Հրայր Թոմասյանը ձեզ մնացած բոլոր ձևերով էլ է լսում, ավելի հանդարտ է պետք լինել և քաղաքական առումով քաղաքական կլասիկ գործիչները այդքան չեն շտապում հարցազրույցներ շրջալում խոսում սահմանադրական կարգի տապալման մասին։ Իշխող ուժի պատգամավորներից տեղեկացանք, որ իրենց գործընկեր Վահագն Հովակիմյանն էլ իր հեղինակած ու դարձյալ մեծ աղմուկ բարձրացրած օրինագծերն է հետ կանչել, որոնցով սահմանադրական փոփոխությունների ու դրանք հանրաքվեի դնելու մասին նախագծերը բարձր դատանի հավանության կարիքն էլ չեն ունենա։ Մայր օրենքում փոփոխություններ անելու համար միայն մի քաղաքական ուժի ձայներն էլ բավարար կլինեն, իսկ Հանրապետության նախագահի փոխարեն դրանք ազգային ժողովի նախագահը կստորագրի։ Ի դեպ, այս նախագծերի համար 4 անգամ է խորհրդի նիստ հրավիրվել, 2-ը հետաձգվել էին, 1 անգամ էլ ազգային ժողովի նախագահներ չեղարկել արտահերտ նիստ գումարելու մասին իր որոշումը։ Շտապողականությունն է պատճառը, գուցե անփութությունը, Ալեն Սիմոնյանը այլ տարբերակ ունի։ Անփութության որևիցե բան չկա, կա մարտավարություն, սա մարտա։ Այո, սա մարտավարություն է։ Մոտ 20 րոպե տևած խորհրդի նիստում որոշվեց սահմանադրության փոփոխությունների նախագիծը նորից բերել արտահերտ նիստի օրակարգ։ Դրանում էական փոփոխություններ չկան, հիմնավորումներն են մի քանի տողով ավելացել ու նաև համահեղինակների թիվը 37-ի փոխարեն արդեն 44-ն են։ Ավելացել են նաև Սիփան Փաշինյանի ու Հրաչյա Հակոբյանի ստորագրությունները։ Շատերն էին քննարկում, որ եթե սահմանադրությունը փոխելու նախաձեռնությունը հակասահմանադրական չէ, ինչու դրան չէին միացել վարչապետ պետ Փաշինյանի հետ ազգակցական կապեր ունեցող այս պատգամավորները։ Անահիտ Հովանեսյան, Կարեն Պետրոսյան, Երկին այսօր։ Օրվա ընթացքում Հրայր Թոմասյանը կարճ արձագանքել էր սահմանադրական դատարանի շուրջ ազգային ժողովում ընթացած քննարկմանը։ Նա ելույթ է ունեցել սահմանադրական դատարանի կազմավորման 24-ամյակի նվիրված միջոցառմանը։ Սահմանադրական դատարանը քաղաքական ինստիտուտ չէ և անթույլատրելի է ստուգել դատական համակարգի քաղաքական վստահության աստիճանը, ասել է Թովմասյանը։ Ի դեպ, դատարանի շենքում այսօր հավաքվել էին միայն սահմանադրական դատարանի անդամները և աշխատակիցները։ Դատական համակարգը մասնագիտացված կառույց է, որի վստահությունը չափում է բացառապես նրանց վարկում գտնվող գործերի քանակով և դատական գործընթացների մասնակցող սուբյեկտների թվով։ Սա է վստահության այն գրավական, ինչի մասին մենք կարող ենք խոսել։ Երկրորդ, քաղաքական իշխանություններից և ընդհանրապես ոչ անձ, ոչ աչաղ դատավորը Չարիկ է։ Չարիկ է իր ընտանիքի համար, իր համար, մեր պետության համար։ Վախեցած դատավորը, որը կարող է ինչ-որ մեկին հաճույանալու համար ինչ-որ ոչորոշում կայացնել, իմացեք, որ Վաղը նույնպես կարող է նաև այդ անձին որոշում կայացնել։ Նույնպես օրվա ընթացքում էլ, երբ խորհրդարանում դեռ ընթանում էին քննարկումները, Երևան էր հասել Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերաժողովի մոնիթորինգի հանձնաժողովի համազեկուցողների կոչը, հասցեագրված Հայաստանի իշխանություններին։ Հորդորում էին դիմել Վենետիկի հանձնաժողովին ստանալու եզրակացություն սահմանադրական փոփոխությունների նախագծի վերաբերյալ։ ԵԽԽՎ մոնիթորինգի հանձնաժողովի Հայաստանի հարցով համազեկուցողներ Անդրեյ Շիրկելջը և Կիմո Կիլջուն են իրենց տարածած հայտարարությունում մարզանագրում են, որ փետրվարի 6-ին Հայաստանի խորհրդարանը արտահերտ նստաշրջանում քննարկում է մի շարք փոփոխություններ, որոնք կվերացնեն սահմանադրական դատարանի լիազորությունը, ստուգելու նախագծի համապատասխանությունը Հայաստանի սահմանադրությանը։ Համազեկուցողների կարծիքով սա առաջին հերթին կփոխի սահմանադրությունը փոփոխելու կարգը։ Բացի այդ, ներկայացվել է սահմանադրական մի փոփոխություն, որը կարծես թե նպատակ ունի դադարեցնել սահմանադրական դատարանի մի շարք անդամների պաշտոնավարումը և ուժի մեջ կմտնի անմիջապես։ Այս երկու թեմաները կարևոր են և առաջարկված փոփոխությունները կարող են երկարաժամկետ հետևանքներ ունենալ սահմանադրական ինստիտուտների գործունեության վրա։ Այս համատեքստում մենք կոչ ենք անում Հայաստանի իշխանություններին հնարավորինս շուտ ստանալ Վենետիկի հանձնաժողովի Եվրոպայի խորհրդի սահմանադրական իրավունքի հարցով փորձագիտական մարմնի կարծիքը։ Վերջինը կարող է ընդունվել հրատապ ընթացակարգով, և մենք հավատում ենք, որ այն արժեքավոր կլինի շահագրգիռ բոլոր կողմերի համար, այդվում հայաստանյան ընտրողների համար, եթե հանրաքվե անցկացվի։
Դեռ նախորդին Դաշնակցության Հայաստանի Գերագույն Մարմինն է զգուշացրել իր իշխանության հակասահմանադրական քայլերի մասին։ Ըստ տարածած հայտարարության, օրվա քաղաքական իշխանությունը նախաձեռնել է երկրում սահմանադրականությունը ոչնչացնող գործընթաց։ Գերագույն Մարմինը հայտարարել է, թե ազգային ժողովում քաղաքական մեծամասնության պատգամավորները շրջանառության մեջ են դրել օրինագծեր, որոնցով փորձ է արվում ոչ միայն յուրացնել սահմանադրական դատարանը և երկրի նախագահի լիազորությունները, այլև տապալել երկրի սահմանադրական կարգը։ Այդ անպատասխանատու և անհաշվենկատ ընթացքը սպառնում է հայոց պետականությանը, նշված էր հայտարարությունում։ Այս դաշնակցականների օրվա քաղաքական իշխանությունը ցուցաբերում է անհավասարակշիռ վարքագիծ, որն օժտված է առանձնապես ծանր հանցագործության հատկանիշներով և քրեորեն պատժելի է։ Պահանջում ենք քաղաքական իշխանությունից և նրա ղեկավար Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանից վերջ տալ քաղաքական իշխանության հակաօրինական գործողություններին, մնալով գործադիր իշխանության լիազորությունների շրջանակում։ Զերծ պահել օրենսդիր իշխանության քաղաքական մեծամասնությանը լիազորությունների չարաշահումից, ջանքեր գործադրել լուծելու երկրի առջև օրեցօր ահագնացող մարտահրավերները։ Կոչ ենք անում Հանրապետության նախագահին չսատարել այս հակաօրինական նախաձեռնություններին և հետևել իշխանությունների տարանջատման ու հավասարակշռման սահմանադրական սկզբունքի պահպանմանը։ Դիմում ենք ողջախոհ հանրությանն ու քաղաքական ուժերին համախմբվել երկիրն այս գործանարար ընթացքից հետ պահելու օրակարգի շուրջ։ Երկրում օրվա գլխավոր թեմային այժմ անդրադառնում է մեր գործընկեր Գեղամ Մանուկյանը իր անկեղծ ասած խորագրում։ Շնորհակալություն Դավիթ, բարի երեկո։ Ողջունում եմ մեր բոլոր հեռուստադիտողներին։ Այսօրվա քննարկման ընթացքում սահմանադրական դատարանի 7 անդամների վաղաժամ պաշտոնազրկման նախագծի կողմնակից, թե այդ գործողությունը հակասահմանադրական համարող հայրենակիցներին, որոնց վարչապետ Նիկոլ Փաշինյանը հրճակեց հակապետական ուժեր։ Չէ՞ որ այս բոլոր տեսակետներ կրողների միասնությունն է մեր հեռուստատեսության աշխատողների համար հեռուստադիտող համարվում։ Ինչպես երկրի ղեկավարի համար բոլոր տեսակետներ ունեցողները պետք է համարվեին ժողովուրդ, հասարակություն։ Բայց այսօր այդպես չեղավ ազգային ժողովում, ինչպես վարչապետի ելույթում, այնպես էլ իշխանական իմ քայլը խմբակցության պատգամավորների շուրջ 6 ժամ տևած ելույթներում։ Վարչապետի ամփոփիչ ելույթին դեռ անդրադառնալու հնարավորություն կունենանք, բայց կցանկանայի անդրադառնալ ազգային ժողովի նախորդ ու այսօրվա անցուդարձին։ Արտահերտ նիստեր հրավիրել չհրավիրելուն, օրինագծեր խորհրդարան բերելուն, ետ տանելուն ու նորից օրակարգ բերելուն։ Ընդհանրապես մեր հասարակական քաղաքական այս շրջանի վիճակը նկարագրելու համար շատ հաճախ ենք դիմում հայտնի ստեղծագործությունների, ֆիլմերի, երգերի, ինչ-որ հատվածների, դասականների գործեր, արտահայտած մտքերը թերևս ավելի լավ են ներկայացնում վիճակը։ Այն ինչ որ պատահեց այս մի քանի օրը, երբ իմ քայլից պատգամավոր Վահագ Հովակիմյանը Հովակիմյանի հեղինակած մի քանի կարևոր նախագծեր, մեկ ներկայացվում էին քննարկման, մեկ հանվում էին քննարկումից, մեկ փոխվում էին, մեկ ավելացվում, հետո հավելվում երեկվա 37-ի հեղինակած հայտնի նախագծով, հետո առավոտյան նորից դրանք անհասկանալի հանվում, շատ նման էր մեր բեմարվեստի դասականներից մեկի Կարպ Խաչվանքյանի արդեն 10-ամյակներ չմոռացվող տաքսի ներկայացման «Բա հիմա ես ճամպրուկը ուր տանեմ» թևավոր խոսքին։ Սահմանադրական դատարանի դեմ այլևս անթակույց պայքարում ազգային ժողովի իմ քայլը խմբակցության հայտարարած բաց այդ պատերազմում նրանք ունեին ճամպրուկ, մեջը բազում օրինագծեր, բայց խճճված չգիտեին, թե ինչ անեն դրա հետ։ Մեկ օրենքին հակասող արտերտ նիստ էին հրավիրում, մեկ ստանում հերթական դիտողությունը, որ նախագծերում իրավական բաց թողումներ կան, ու այս անորոշության մեջ ի վերջո 3 որոշեցին գնալ վճռական մարտի։ Ու այսօր էլ ազգային ժողովում շուրջ 6 ժամվա ընթացքում իմ քայլի պատգամավորների մեծ մասի ելույթներուն ամենաշատ կրկնվողը ժողովուրդն էր, կամ արտահայտությունը, իշխանությունը պատկանում է ժողովրդին սահմանադրական նորմը։ Առանց ընկրկելու էլ հիմնավորում էին, եթե օրենսդրական նախաձեռնություններում օրենքի խախտում կա, բայց չէ որ ժողովուրդն է որոշում։ Լսում էր այդ պաթոսը, էլ պատմական օր է ազատագրման տարեթիվ հեղափոխության վերջին զարկի օր։ Գրեթե արդյունքներն աչքերին հայտարարում են, որ ցանկացած հարթ որոշում է ժողովուրդը հանրաքվեի միջոցով։ Գունագեղ շատ հաճախ ատելությամբ երբեմնի 17-ի երիտ հեղափոխականների բառապաշարով խոսելիս որևէ մեկը չկարողացավ անցնող 2 տարում ընդունած իրենց որոշումներից, աղմակարույտ վճիռներից մի այլ օրինակ բերի, երբ որոշման վերջնական կայացման պատասխանատվությունը իրավունքը վերապահել են ժողովրդին։
իրենք են որոշել կառավարությունում, Երևանի քաղաքապետարանում, ազգային ժողովում։ Եթե կարևորագույն հարցերը ժողովուրդն է որոշում, ինչու հակառակ քաղաքական ուժերի, հանրային գործիչների, հասարակական կազմակերպությունների բազում կոչերին հանրակրվեի չդրվեց կամ հարցման չդրվեց ամուսարի հետակա ճակատագրի հարցը։ Ինչու պատգամավորները 9 բալանոց Հայաստանի քաղաքացիների գրեթե կեսին առնչվող որոշումը կայացնելուց առաջ այն հանրակրվեի կամ պլեբիսցիտի, ինչպես ասում են, չդրեցին։ Թե կարծում էին դրանք կամ ժողովրդի խելքի բանը չէին, կամ էլ հեզասա չեն անցկացնելու։ Դեպքերը դեռ զարգանալու են։ Միջազգային հանրության կարմրող դեղին քարտերը շարունակում է ստանալ Հայաստանը։ Բայց այսօր քննարկվող նախագծի հետ կապված մի ուշագրավ դիտարկում. ով է այս փաստաթղթի հեղինակը, ով է այս նախագծի հեղինակը։ Համաձայն պաշտոնական հայտարարության Վահագ Հովակիմյանը, նախագիծը այսօր փոխված էր, սա փոխված տարբերակն է։ Երեկ մեր նախկին գործընկեր Վահագ Հովակիմյանը այլ փաստաթուղթեր ներկայացրել, սա երեկ ներկայացված տարբերակն է։ Մեկ գիշերվա ընթացքում սրանից հանվել են մի քանի դրույթներ ու նորը այլևս դրվել քվեարկության։ Հին հիվանդություն է, իմ գործընկեր լրագրողները կվկայեն, ատում եմ օտար բառերի գործածումը նյութերում։ Դրանցից մեկը դեռ Երևանից աչքս ծակել էր, ավելի ճիշտ մի քանիսը, միտեղ նշված էր ասպեկտներ բառը, որը հայերեն կարելի էր օգտագործել, բայց նաև կար եւս մեկ արտահայտություն։ Հաջորդ խնդիրը սահմանադրական դատարանի դեմոկրատական լեգիտիմության դեֆիցիտն է։ Սահմանադրական դատարանի դեմոկրատական լեգիտիմության դեֆիցիտ ձևակերպումը Երևանից աչքը ծակել էր։ Ախր ինչպես հայագիր, հայկական կրթությամբ, հայկական թերթում լրագրող աշխատած, հիմա օրենսդիր մարմնի անդամ, անգամ նման մի քանի օրենսդրական փաթեթներ ազգային ժողով ներկայացրած պատգամավորը նման երեք օտար բարերով արտահայտություն օգտագործի, հատկապես այսօրվա իր ելույթում էլ այդ բարերը նրա շուրթերից չի ինչել։ Բայց չէ՞ որ մեկը պետք է շարադրեր նախորդ փաստաթղթում այդ ձևակերպումը, որը կա, ու հանկարծ մի այլ մեջ բերում։ 2019 թվական հոկտեմբեր 15 Ազատություն ռադիոկայանին տված հարցազրույցի տպագիր տարբերակն է, սահմանադրական դատարանի անդամ Վահե Գրիգորյան։ Իր հարցազրույցում նա օգտագործում է նույն բառակապակցությունը՝ դեմոկրատական լեգիտիմության դեֆիցիտ, ինչպես մեր գործընկեր Վահագ Հովակիմյանը իր նախագծում։ Իդեպ, Վահե Գրիգորյանը անգամ հանրակրվեից հետո մնալու է դատավոր։ Հատկանշական է, որ Վահե Գրիգորյանի այս հարցազրույցին անդրադարձել էր նաև իրավապաշտպան Արսեն Բաբայանը նույն օրը, 2019 հոկտեմբերի 15-ին, իր ֆեյսբուքյան էջում։ Չգիտեմ հիմա այդ բառակապակցության մասին իր գրառումը նա կհիշի, թե չէ։ Ամեն դեպքում սահմանադրական դատարանի դեմոկրատական լեգիտիմության դեֆիցիտ ձևակերպում Արսեն Բաբայանը անվանել էր բառակույտ։ Հիմա կարող եմ բացատրել, թե ինչպես սահմանադրական դատարանի անդամի լեզվամտածողության արգասիք արտահայտությունը տեղ գտավ սահմանադրական դատարանին առնչվող պատգամավորական նախագծում։ Վահագ Հովակիմյան, թե Վահե Գրիգորյան, հիշողությունը բարդ բան է, իսկ անկեղծ ասած, հանրակրվեի որոշումից հետո չեմ էլ բացառում, որ այսքան շատ գովերկված ժողովուրդը առիթ չի ունենալու այս հարցով մոտենալ քվեախցիկին։ Թոշակի անցնելու երկընտրանքը դրվել է վարչապետի մակարդակով։ Կապրենք, կտեսնենք։ Լավ մնացեք։ Կհանդիպենք վաղը։ Շաունակենք, իդեպ, առաջկա շաբաթներին սահմանադրական դատարանը կանդրադառնա ազգային ժողովի ընդունած երկու օրենքներին։ Նախագահ Արմեն Սարգսյանը չի ստորագրել քրեական դատավարության օրենսգրքում փոփոխություններ ու լրացում կատարելու մասին եւ բանկային գաղտնիքի օրենքում լրացում կատարելու մասին օրենքները։ 2020-ի հունվարի 22-ին ազգային ժողովի ընդունած օրենքներն առերևույթ խնդրահարույց են սահմանադրականության տեսանկյունից, նշված է Հանրապետության նախագահի աշխատակազմի տարածած հաղորդագրության մեջ։ Նախագահ դիմել է սահմանադրական դատարան դրանց սահմանադրականության հարցը որոշելու խնդրանքով։
անհրաժեշտություն կա, որպեսզի ձևավորվի մի քաղաքական ուժ, որը կփորձի համախմբել և միավորել հասարակության այն լայն զանգվածը, որն այսօր չի ընդունում օրվա իշխանությունների գործելակերպը, դժգո է այսօրվա իշխանությունների գործելաոճից, չեն արդարացվել նրանց հույսերը և նրանք մարդիկ են, որոնք չեն ցանկանում վերադարձ անցյալին։ Այս կերպ մեկնաբանել է ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արթուր Վանեցյանը իր հնարավոր մուտքը քաղաքականություն։ Նախորդին նա կլոր սեղանի շուրջ էր հավաքել տպագիր մամուլի խմբագիրներին, լսել ու պատասխանել էր նրանց հարցերին։ Այդ հանդիպման կարևոր դրվագները Թամարա Գասպարյանի ռեպորտաժում են։ Արթուր Վանեցյանը կզբաղվի ակտիվ քաղաքականությամբ, առաջիկայում էլ կհայտարարի կուսակցության ստեղծման մասին։ Այս մասին ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրենը հայտարարել է թերթերի մի քանի խմբագիրների հետ հանդիպմանը։ Նման ձևաչափով տեղի ունեցած առաջին զրույցի ընթացքում նախկին պաշտոնյան պատասխանել է օդում կախված բազում հարցադրումների։ Արթուր Վանեցյանի և Նիկոլ Փաշինյանի միջև եղել են տարաձայնություններ, որի մասին ԱԱՀ նախկին տնօրենը բարձրաձայնել է իր հրաժարականի տեքստով։ Հիմնական պատճառներն էլ քաղաքացու, հասարակության և պետության ընկալումների տարբերություններն են։ Չի ափսոսում պաշտոնից հեռանալու համար, այլ միայն նրա համար, որ չեն կարողացել արդարացնել բազմահազար մարդկանց հույսերը։ Չի էլ դավաճանել Փաշինյանին։ Դավաճան կոչվելու գնահատականից թող վախենան նրանք, ովքեր դավաճանեցին հեղափոխության գաղափարներին։ Թող դավաճան պիտակավորումից վախենան նրանք, որոնք իրենց անձնական շահը վերդասեցին հանրային շահից։ Ամիսներ առաջ հրաժարական ներկայացնելիս իր կանխատեսումները Հայաստանին սպառնացող վտանգների մասին այսօր աստիճանաբար հայտ են գալիս։ Պնդել է ԱԱՀ նախկին տնօրենը և որպես օրինակ նշել եվրոպական կառույցների վերջին երկու կոշտ գնահատականները Հայաստանի նկատմամբ։ Արթուր Վանեցյանը վստահեցրել է նաև, վերջին շրջանում իջ դեմ տարվող տեղեկատվական արշավը վաղուց էր պլանավորված, դեռևս այն ժամանակ, երբ ինքը ազգային անվտանգության ծառայության տնօրեն էր։ Որպես օրինակ կարող եմ վերել գրեթե վերջին շրջանի բոլոր հրապարակումները իմ մասին, որոնցից որևէ մեկը չհաստատվեց, ամբողջությամբ սուտ էին։ Հասանք անգամ նրան, որ ինձ մեղադրեցին պետական հեղաշրջում կազմակերպելու մեջ։ Արթուր Վանեցյանը խոսել է նաև վարչապետից հրապարակայնորեն ստացած այն հանձնարարականների մասին, որոնք կատարման ենթակա չեն եղել։ Օրինակ, կառավարության նիստին վարչապետը ասում է. Հանձնարարում եմ ազգային անվտանգության ծառայությանը ստուգել գազալցայականների ՀԴՄ կտրոնները։ Հանձնարարում եմ ազգային անվտանգության ծառայությանը տեղորոշել սևազգեստ մարդկանց, որոնք զինված շրջում են քաղաքում։ Վերջի զարգացումները ցույց տվեցին, որ չկան զինված մարդիկ, կան հորինված ինչ-որ կերպարներ։ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը կալանավորումը սխալ է ընտրված։ Նման կարծիք է հայտնել Արթուր Վանեցյանը և նշել, որ երկրորդ նախագահը երբևիցե որևէ քայլով ցույց չի տվել, թե խուսափում է քննությունից։ ԱԱՀ նախկին տնօրենի խոսքով ճիշտ կլիներ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը վերանայվեր։ Դա նաև կթուլացներ լարվածությունը հասարակության որոշ շրջանակներում և կնպաստեր գործի լիարժեք քննությանն ու բացահայտմանը։ Ես չէի կոչի դա Ռոբերտ Քոչարյանի գործ, դա մարտի 1-ի գործի բացահայտման մասին է խոսքը։ Մարտի 1-ի գործ ասելիս մենք բոլորս հասկանում ենք, ես հասկանում եմ, որ առաջնահերթությունը պետք է դրվեր այն 10 զոհված մարդկանց սպանությունների բացահայտման ուղղությամբ։ Հիմա հարց է առաջանում, այսօրվա գործընթացները, քննությունը արդյոք նպաստում է այդ 10 զոհերի սպանության բացահայտմանը։ Ես կարծում եմ ոչ։ Ինչ վերաբերում է Միքայել Մինասյանի հետ կապերին, Արթուր Վանեցյանն ասել է, նրա հետ վերջին անգամ հանդիպել է ԱԱՀ տնօրեն եղած ժամանակ Նիկոլ Փաշինյանի գիտությամբ և հանձնարարությամբ։ Զրույցի բովանդակությունն էլ հայտնի է 3 մարդու, խորհուրդ է տվել մյուս երկուսին դիմել ակնարկելով վարչապետին։ Թամարա Գասպարյան, Գերկիշն այսօր։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը կառավարության շենքում լրագրողների հետ զրույցի ժամանակ հակադարձել է Արթուր Վանեցյանի մի քանի պնդումներին։ Նա համաձայնորապես արձագանքել է ազգային անվտանգության նախկին տնօրենի այն հայտարարությանը, թե ինքը պայքարելու է, որ վերադարձ անցյալին տեղի չունենա։
Armen Grigoryan-ը նշել է, մեջբերում եմ, Արթուր Վանեցյանը մեծ հաշվով անցյալի արձագանքն է։ Անվտանգության խորհրդի քարտուղարը համակարծիք չէ Վանեցյանի այն մտքին, թե չեն կարողացել արդարացնել բազմահազար մարդկանց հույսերն ու սպասումները։ Արմեն Գրիգորյանը խոսել է նաև ԱԱՑ նախկին տնօրենի քաղաքականությամբ զբաղվելու մտադրության և իշխանություններին հակակշիռ դառնալու հնարավորության մասին։ Որպեսզի ես պատկերացնեմ հնարավորություն ունի, թե չէ հակակշիռ լինելու, ես կփորձեի պատկերացնել, օրինակ, այս հրապարակում 150,000 քաղաքացի նրա կողքին կանգնած և նրա հրապարակային խոսքը լսելուց։ Երբ որ կարծում եմ 100-150 հոգի լինեն, կարող ենք այդ հարցը քննարկել։ Կառավարության այսօրվա նիստի օրակարգային 2-3 տասնյակ հարցերից միայն 3-ն էին մեզ համար տեսանելի քննարկմամբ, այսինքն գործադրի լեզվով ասած, բաց զեկուցվող։ Իսկ նիստը սկսվել է նախորդին իրականացված աղմկահարույց ձերբակալության անդրադարձով։ Մի կողմից տխուր, վիրավորական, բայց մյուս կողմից ուրախ իրադարձություն է, տխուր է, որովհետև Հայաստանի Հանրապետության դրոշի ներքո և զինանշանի ներքո և Հայաստանի Հանրապետության ժողովրդի անունից գործող պաշտոնյան կարող է ձեռքը երկարել կեղտոտ գործարքի համար, կարող է օրինակ վարչապետի կողմից շնորհվող վաստակավոր շինարարի կոչում ստանալու հարցում աջակցելու համար վերցնել $5,000 կաշարք և վարչապետի միջնորդություն ներկայացնել այդ անձին վաստակավոր շինարարի կոչում շնորհելու վերաբերյալ, և սա անձնական վիրավորանք է իմ հասցեին, և սա վիրավորանք է Հայաստանի Հանրապետության ժողովրդի հասցեին։ Կառավարության նիստին մինչ օրակարգային հարցերին անցնելը վարչապետն անդրադարձավ քաղաքաշինության կոմիտեի նախագահ Վահագն Վերմիշյանի ձերբակալությանը, հայտարարելով նման վիրավորանք հասցրած անձիկ պետք է ենթարկվեն խստագույն պատասխանատվության։ Ուրախ իրադարձություն է այն առումով, որ եթե Հայաստանի Հանրապետությունում կար որևէ մեկը, որ կասկածում է կոռուպցիան արմատախին անելու մեր կամքին և վճռականությանը, հույս ունեմ, որ այդ մարդիկ հասկացան, որ ամեն ինչ շատ ավելի լուրջ է, քան նրանք կարող են պատկերացնել։ Փաշինյանը իրավապահներից առաջտապես տեղեկացնել նաև, որ Բավրայի Մաքսատանը հայտնաբերվել է մաքսանենգության դեպք, աշխատակիցներն աջակցել են ապրանքներ ներկրել առանց որևէ մաքսային ձևակերպման, որից հետո նախազգուշացրեց, ով կկասկածի իր խոսքով կճաշակի դրա ամենադառը պատուգները։ Կառավարության բնորակարգում զեկուցվող միայն 3 հարց կար։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանը տեղեկացրեց, որ խոշորացված համայնքներ են ստեղծվելու Նորու և Տավուշի մարզերում։ Այսպիսով ընդհանուր 21 համայնքի մասին է խոսքը, Իջևանի 19-ը և Լոռու մարզի Լերմոնտովո համայնքի 2 համայնքներ։ Նախարը հիշեցրեց ազգային ժողովի կողմից ընդունված օրենքը տեղական հանրաքվե անցկացնելու մասին, ըստ որի եթե որևէ համայնքում խնդիր է առաջանում և համայնքը չի ցանկանում միավորվել, ձևավորում է խումբ, որն իրականացնում է ստորագրը հավաք, համայնքի ընտրողների 20%-ի ստորագրություն ունենալու պարագայում դիմում է համայնքապետարան, իսկ հանրաքվեի արդյունքում ընտրողների 50%-ից ավելի կողմ արտահայտվելու դեպքում ակնհայտ է դառնում տվյալ համայնքի դիրքորոշումը, սակայն Պապիկյանը կոչ արեց այս գործընթացին պատասխանատվությամբ մոտենալ, չառաջնորդվել նեղ անձնական ազգակցական, այսպես ասած կլանային շահերով, այլ առաջնորդվել համայնքի և պետության շահերով։ Մեր կոչը այն է, որ այդ բանի տեղային հայրենասիրության տրամաբանությունից դուրս գանք, և եթե մենք այսպես մարզ-մարզ, գյուղ-գյուղ, քուչա-քուչա, առանձին ինքնություն ձևակերպելու պրոցես սկսենք, մեզ ոչ մի լավ բան ապագայում չի սպասում։ 2020 թվականի հունիսի 14-ին առաջարկվեց Լոռու Լերմոնտովո և Տավուշի Իջևան համայնքներում անցկացնել համայնքների ղեկավարների և ավականու ընտրություններ։ Իդեպ Իջևանում համայնքապետի ընտրությունների օրը ի սկզբանե 2019 թվականի դեկտեմբերի 8-ն էր, որից հետո հետաձգվել և նշանակվել էր 2020 թվականի մարտի 15-ին։ Փաստացի կառավարությունը արդեն երկրորդ անգամ հետաձգում է այս ընտրությունը։ Հիշեցնեմ նաև, որ 2019 թվականին հրաժարականի դիմում էր ներկայացրել Իջևան քաղաքի վերնությունը։
ընտրված քաղաքապետ Վարդան Ղալումյանը։ Չսպասելով ժամկետի ավարտին, քաղաքապետի հրաժարականից հետո պաշտոնակատար է նշանակվել Հայկ Ղալումյանը, որը վարչապետի քավորն է։ Ալինա Սիմոնյան, Էդվարդ Ասատրյան, Երկիրն Այսօր։ Այսօր մեր երկրում եղանակը գարնան շնչով էր համեմված, ցերեկվա ժամերին օդն էր տաքացել նախորդ օրերի համեմատ։ Սակայն որքան հասկանում ենք, այսպես երկար չի տևի, օրեր անց եղանակը կրկին կփոփոխվի։ Այդպես է թե ոչ եւ թե ինչ սպասենք վաղը, տեղյակ է մեր գործընկերուհի Արմինե Գասպարյանը, բարի երեկո։ Բարի երեկո, այս գիշերվանից սկսված եղանակը կրկին փոխվելու է, ամենուրեք կնկատվի անպամատության ավելացում, իսկ վաղը կեսօրից հետո կլինեն նաև տեղումներ հանրապետության հյուսիսային եւ կենտրոնական հատվածներում։ Ընդ որում լեռնային գոտում ձյան տեսքով։ Հաջորդ օրվանից տեղումներ սպասեք ամբողջ տարածաշրջանում։ Առանձին վայրերում չի բացառվում նաև քամուշ գնացումը մոտավորապես 25-ից 30 մետր վարկյան արագությամբ։ Այս գիշեր եւ վաղը ցերեկը սպասենք նաև օդի ջերմաստիճանի 2-ից 3 աստիճանով բարձրացում, իսկ հաջորդ օրվանից արդեն օդի ջերմաստիճանի նվազում է կանխատեսվում, ընդ որում 2-7 օրը ցերեկային ժամերին հավանական են նաև բացասական ջերմաստիճաններ։ Ծանոթանանք վաղվա ջերմաստիճաններին։ Շիրակում, Կոտայքում եւ Գեղարքունիքում այս գիշեր օդի ջերմաստիճանը կլինի 3 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը մինչեւ 8 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 3 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը մինչեւ 8 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 3, ցերեկային ժամերին մինչեւ 14 աստիճան տաքություն։ Արմավիրում, Արարատում եւ Վայոցձորի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 4, ցերեկային ժամերին առավելագույնը մինչեւ 15 աստիճան տաքություն։ Նորվամարզում օդի նվազագույն ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 4, վաղը ցերեկը առավելագույնը 14 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 6, ցերեկային ժամերին մինչև 18 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային հատվածներում օդի ջերմաստիճանը այս գիշեր կլինի 3, վաղը ցերեկը 19, Սյունիքի հովիտներում գիշերը 8, ցերեկային ժամերին մինչև 23 աստիճան տաքություն։ Արցախում այս գիշեր եւ վաղը ցերեկը սպասվում է անպամատ, սակայն առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 5, ցերեկային ժամերին բավականին բարձր մինչև 23 աստիճան տաքություն։ Իսկ ջավախքում առաջիկա սպասվում է ձյուն օդի ջերմաստիճանը դարձյալ կսկսի նվազել, գիշերը սպասվում է 9 ցերեկային ժամերին մինչև 1 աստիճան ցուրտ։ Այս գիշեր եւ վաղը ցերեկը մայրաքաղաք Երևանում սպասվում են տեղումներ, հիմնականում անձրևի տեսքով, օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 4, ցերեկային ժամերին մինչև 13 աստիճան տաքություն։ Այսքանն էլ եղանակային կանխատեսումների մասին։ Այս տեղեկությունները մեզ փոխանցեց Արմինե Գասպարյանը, Երկիր Մեդիա AM, սա մեր հեռուստահանգերության կայքն է, երկրում տեղի ունեցողի մասին տեղեկացեք այդ աղբյուրից, նաև մեր Facebook-յան էջից եւ Telegram-ի մեր լրահոսից։ Ես Դավիթ Աղաբեկյանն եմ, առայժմ։